Nice to meet you, Ursula. You're welcome. Եվրահանձ նաժողովը մինչև հաջորդ շապատվավերջ կձևակերպի Եվրամիության Ուկրաինայի անդամակցության տեխնացուի կարգավիճակ դրամադրելու վերաբերյալ իր կարծիքը։ Կիևում Վոլոդիմիր Զելենսկու հետ համատեղ մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարել է կառույցի ղեկավարը։ Հանձնաժողովը ներկայումս Եվրամիության անդամ երկրների համար փորձագիտական եզրակացություն է պատրաստում։ Ուկրաինայի ղեկավարի հետ մեր այսօրվա քննարկումները թույլ կտան վերջնականացնել գնահատման գործընթացը, մանրամասնել է Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ Նա ընդգծել է, որ Եվրամիությանն անդամակցելու ճանապարհին Կիևն արդեն շատ բան է արել, մեծ առաջընթաց է գրանցել օրենքի գերակայության ամրապնդման հարցում։ Սակայն հարկավոր է անել ավելին, դեռ կան բարեփոխումներ, որոնք պետք է իրականացվեն, օրինակ կոռուպցիան հաղթահարելու համար, նշել է ֆոն դեր Լայենը։ Վոլոդիմիր Զելենսկին իր հերթին նշել է, որ եվրոպական նախագծի ապագան կախված է նրանից, արդյոք Եվրամիությունն Ուկրաինային անդամակցության տեխնացուի կարգավիճակ կդրամադրի, թե ոչ։ Ավելի վաղ ասիական Շանգրիլա երկխոսություն գագաթնա ժողովին Զելենսկին հայտարարել էր, որ աշխարհը պետք է Ռուսաստանին վերադարձնի իր սահմաններից ներս, այլ ոչ թե փորձի փոխմբռնման գալ նրա հետ, քանի որ միայն բարերով ոչ ոք չի կարող զսպել Ռուսաստանի ղեկավարությանը։ Նա նաև վստահեցրել է, որ Ուկրաինան մտադիր չէ հատել Ռուսաստանի սահմանները։ Ուկրաինայի նախագահի գրասենյակի ղեկավարի խորհրդականը հայտնել է երկրի զինված ուժերի կորուստների թիվը։ Հակամարտության սկզբում օրական միջինում զոհվում էր 100 մարդ, նշել է Ալեքսի Արեստովիչը, հաստատել ուկրաինական բանակը կորցրել է մինչև 10,000 զինվոր։ Նա նաև քննադատել է արևմտյան դաշնակիցներին Կիևին չափազանց դանդաղ զենք տրամադրելու համար։ Ավելի վաղ Ուկրաինայի պաշտպանության նախարար Ալեքսի Ռեզնիկովը հայտարարել էր, որ օրական զոհվում է մինչև 100 ուկրաինացի զինվոր, վիրավորների թիվը հասնում է 500-ի։ Նշվում է նաև, որ նախագահ Վոլոդիմիր Զելենսկին Հայաստան երկրից 18-ից 60 տարեկան տղամարդկանց ելքի արգելքը վերացնելու մասին միջնորդագրի նշել է, որ սահմանափակումները կչեղարկվեն միայն ռազմական դրության ավարտից հետո։ Ուկրաինացի զինվորականներն արգելափակված են Սևերոդոնեցկի ազոտ գործարանում, հայտնել է Ռուսաստանում Լուգանսկի դեսպանը։ Ռոդիոն Միրոշնիկի խոսքով նրանց այդ բանակցություններ են տարվում խաղաղ բնակիչներին քիմիական գործարանի տարածքից տարհանելու համար։ Ազոտում կա շուրջ 300-ից 400 ուկրաինացի զինծառայող, ապաստարաններով թաքնված քաղաքացիական անձանց թիվը հնարավոր է հասնում է 500-ի, մանրամասնել է Դիվանագետը։ Միրոշնիկը հայտնել է, զինվորականները տեղեկացվել են, որ գործարանը կարող են լքել միայն զենքը վայր դնելու եւ հանձնվելու դեպքում։ Ուկրաինական կողմը հայտարարում է, որ Սևերոդոնեցկի համար կատաղի մարտերը շարունակվում են, երբ զինված ուժերը վերահսկում է Սևերոդոնեցկի 1/3-ը եւ փորձում հետ մղել ռուս զինվորականներին։ Քաղաքապետ Ալեքսանդրոս Տրյուկի խոսքով ուկրաինական բանակի հիմնական խնդիրը ռուսական կողմի ռմբակոծություններն են, որոնցից պաշտպանվելու համար ուկրաինացի զինվորականները չունեն համապատասխան միջոցներ, մասնավորապես հոփ համակարգեր։ Ռուսական կողմի տվյալով էլ քաղաքի բնակելի թաղամասերն ամբողջությամբ անցել են ռուսական զորքերի վերահսկողության ներքո։ Պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն վստահեցրել է, Լուգանսկի ժողովրդական հանրապետության տարածքի արդեն 97% ռուսական զորքն է։ Ջո Բայդենը խոստովանել է, որ գնաճն իսկական մարտահրավեր է դարձել Միացյալ Նահանգների համար։ Գնաճի վերաբերյալ այսօրվա հաշվետվությունը հաստատում է այն, ինչ մենք արդեն գիտենք. Պուտինի հրահրած գնաճը մեծապես հարվածում է Ամերիկային։ Էներգակիրների սննդամթերքի գները մայիսին կազմել են գնաճի կեսը, հայտարարել է երկրի ղեկավարը։ Միացյալ Նահանգների աշխատանքի նախարարության զեկույցի համաձայն երկրում սպառողական գներն աճել են 8.6%-ով, ինչը 1981 թվականի դեկտեմբերից ի վեր ամենաբարձր ցուցանիշն է։ Diana Gasparian, Lourdes.